Ստեփան Զորյանի տուն-թանգարանում ավանդական միջոցառման ընթացքում ներկայացվել են Թումանյանի ստեղծագործությունները, մարզպետը այս տարի ևս գրքեր է նվիրել։ Լորիբերտ համայնքը ճանապարհների բարեկարգման խնդիր ունի, համայնքային կենտրոն չկա, արտագաղթի ցուցանիշներն էլ բարձր են, այս ամենի հետ իրականացված աշխատանքներն էլ քիչ չեն։ Եվ լրագրողի աշխատանքի պտուղները Նյութի հրապարակումից հետո Վանաձորի 6-րդ դպրոցը ներառական կրթության համար անհրաժեշտ սարքավորումներ է ստացել։ Ֆորտունայի եթերում լրատվության ժամ է, դուք դիտում եք մոլորակը գլխավոր թողարկմամբ, բարև ձեզ։ Լորիբերտ համայնքը ճանապարհների բարեկարգման խնդիր ունի, համայնքային կենտրոն չկա, արտագաղթի ցուցանիշներն էլ բարձր են, այս ամենի հետ իրականացված ծրագրերն էլ քիչ չեն, Գոհար Մովսիսյանն է եղել այնտեղ։ Կարինե Նալբանդյանն արդեն 38 տարի Լորիբերտում է բնակվում, այստեղ հարց է եկել Թումանյանի տարածաշրջանի Օձուն գյուղից։ Ասում են դժվար հարմարվեց, Օձուն է տաք և շուտ կանաչող գյուղ է, իսկ այստեղ ցուրտ է և ձմեռը շատ երկար է տևում, 6, երբեմն էլ 7 ամիս։ Ընտանիքի եկամտի հիմնական աղբյուրը անասնապահությունից է գոյանում, հիմնականում խոշոր եղջերավոր անասուններ են պահում, քիչ քանակությամբ նաև ոչխար խոզ։ Գյուղում ապրելը դժվար է, քանի որ աշխատատեղ չկա, ասում է տիկին Կարինեն։ Գյուղի հիմնական խնդիրներից էլ արտագաղթն է առանձնացնում։ Աշխատատեղ չկա, երիտասարդությունը դուրս է գալիս, առաջի խնդիրը դա է, երիտասարդությունը գյուղում մնա, աշխատատեղ լինի, աշխատող ժողովուրդ են, թեկուզ հենց այս գյուղացիք շատ աշխատասեր ժողովուրդ են, բայց ջահելը դուրս է գալ, գնում Ռուսաստան, գնում այնտեղ փող կա, գոնե աշխատում ապրեմ, ու չի գալի, ընտանիքներ կա, որ տեղափոխվել են, չեն գալի, այդտեղ աշխատատեղը, մենակ աշխատանք, այստեղ աշխատանք լինի։ 140 տնտեսություն և 414 բնակիչ ունեցող Լորիբերտ համայնքի 82 հեկտար վարելահողից օգտագործվում է միայն 15-ից 20 հեկտարը։ Բնակլիմայական պայմանները բարենպաստ չեն, գյուղացին էլ հողագործությամբ զբաղվելու փոխարեն արտագնա աշխատանքի է մեկնում։ Վարելահողերի առյուծի բաժինը կարկտավտանգ գոտում է, գուցե օգտագործվեն, եթե համայնքում հակակարկտակայաններ տեղադրվեն։ Հիմնականում կարտոֆիլի ցանքսով զբաղվող գյուղում նախկինում չկար նաև գյուղ տեխնիկա, նախորդ տարի այն ձեռքբերվել համայնքային միջոց ներով։ Համայնքը սեփական միջոցներով լուծել է նաև գիշերային լուսավորության խնդիրը։ Ամբողջ գյուղը լուսավորված է, գյուղում այս պահին աշխատում են 86 լապտերներ, երևի մոտարապես 10 հատի կարգի դեռ ամեն վերջավորության վրա տեղադրելու տեղ ունենք, պարզապես ֆինանսների բացակայության պատճառով այդպես հասցրեցին, կարողացանք տեղավորվել, դրանից հետո արդեն ամեն մի փողոցի համար պահանջվող վերջույթներում, վերջմասերում նորից ընթացքում կդնենք լուսավորությունը, կապահովի 100%-ով, հիմա երևի 95%-ով լուսավորություն կա։ Ամենածանր խնդիրը այս գյուղի ջրի հարցն էր, լուծվեց, այդ ճանապարհները դե գյուղի ճանապարհը, ինչ ասեմ, միտեղ լավ կլի, միտեղ վատ, եթե այս ճանապարհի աշինությունը այդ գյուղի կենտրոնից մինչև Աշոտ ամրոց սարքեր, լավ կլներ, այնքան եկող գնացողներ կան ամառվա ընթացքում, որ… Համայնքի սեփական եկամուտները 2.300.000 դրամ է, պետության կողմից տրամադրվող դոտացիան 7.200.000 դրամ։ Առյուծի բաժինը աշխատավարձերին է ուղղվում համայնքային ենթակայության 4 աշխատակից Կալորիբերտում։ Ֆինանսական ներդրումներն առաջին հերթին ուղղվում են այն ոլորտներ, որտեղ որ դրանց կարիքն առավել սուր է զգացվում։ Համայնքային բյուջեի միջոցներով գյուղում ապահովվել է նաև շուրջօրյա ջրամատակարարում։ Ձերկբերումների կողքին քիչ չեն նաև խնդիրները, առաջնայինը գյուղամիջյան ճանապարհի ասֆալտապատումն է, երկրորդ տեղում գյուղի նախկին ակումբի երկհարկանի շենքի վերակառուցումը, ինչը լուրջ ներդրումներ է պահանջում և համայնքային բյուջեի միջոցներով իրատեսական չէ։ Նախատեսել եմ գտնել բարերարների և դիմել կառավարությանը օգնության համար, որպիսի տվյալ շենքը նախ փրկենք քանդվելուց, փլուզվելուց, վերջնական, կարող է շենքը ծառայել շատ տարբեր նպատակներով, արտադրություն դնել, օրինակ կարի արտադրամաս կարող է աշխատել, կարող է աշխատել որպես հյուրանոցային համալիր, ունի հարմարություններ, կարող է երկրորդ հարկում առաջնախկին կինոյի դահլիճներ, շատ մեծ ահռելի դահլիճ է, կարող է ծառայել նորից որպես դահլիճ, շատ տարբեր նպատակներով հնարավոր է օգտագործել, պարզապես
մեծ գումարներ են պահանջվում, մեծ ներդրումներ, որը, ինչպես ասեցի, համայնքի բյուջեի հաշվին հնարավոր չէ, պարզապես պիտի փնտրենք ներդրողներ, բարերարներ, որպիսի հարցին լուծում տանք։ 80 աշակերտի համար նախատեսված դպրոցում սովորում է 31 աշակերտ։ Գյուղապետի խոսքով դպրոցի նորակառույց շենքը համապատասխանում է անհրաժեշտ չափորոշիչներին որակյալ կրթություն մատուցելու համար։ Ջերուցումն իրականացվում է գազի անհատական վառարաններով։ Խաչիկ Բալայանը հպարտությամբ է նշում դպրոցի շրջանավարտների մոտ 80%-ը ուսումը շարունակում է հանրապետության ամենատարբեր բուհերում։ Գոհար Մովսիսյան, Մոլորակ։ Եվ այսպես Ստեփան Զորյանի տուն թանգարանում ավանդական միջոցառման ընթացքում Թումանյանի ստեղծագործություններն են ընթերցել, ներկա է եղել նաև մարզպետ Արթուր Նալբանդյանը, ով այս տարի ևս գրքեր է նվիրել։ Մանրամասները Հերմինե Յավրյանից։ Ստեփան Զորյանի հարկի տակ նշվեց ամենայն հայոց բանաստեղծ մեծ լոռացի Հովհաննես Թումանյանի ծննդյան 148-ամյակը։ Գրողի ծննդյան օրը 2008 թվականից սկսած նշվում է որպես գիրք նվիրելու օր։ Միջոցառումը համընկել էր նաև մայրենի լեզվի միջազգային օրվա հետ։ Միջոցառմանը մասնակցում էին լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը, մարզպետարանի և Վանաձորի քաղաքապետարանի մշակույթի բաժինների ներկայացուցիչներ, պաշտոնատարայրեր, այլ քաղաքացիներ։ Գլխավոր թեման ժողովրդի ծոցից ելած Թումանյանն էր, նրա աստվածատուր տաղանդը ներկայացնելու հայ մարդու պարզունակ կենցաղն ու հոգու խռովքը, նրա լեզուն ու նրա արվեստը։ Երբ նա մեր ժողովրդը մշտապես 50 տարեկան եղել, բոլոր բաները գրելիս, այդքան հարուստ, այդքան մեծ, աստուն այդքան խորը տեսնող, Աստծո այդքան ամբողջապես ապրող, Աստծո այդքան լիարժեք հագեցած, իր բոլոր կրիմներն Աստծո հաղթած ու ժողովրդին դրաստով առաջնորդող, սա կարելի ասել մի մեծ մարգարե, որ կարողացել է խոսել, աստվածախոս լինել նաև, այդ բնութագիրը, հավատարմություն ունի։ Այլապես կան, որ իրենց խրորքի մեջ կորցում են հաճախ իրենց տեղ ու դեր, իրենց վիճակը, բայց մենք տեսնում ենք, որ Թումանյանն ամբողջությամբ է ներկայացնում աստծո։ Խոսքերի խիտ պարզունակությամբ, խոսքերի խիտ ճշգրտությամբ և ամբողջապես վեր հարց։ Միջոցառման ընթացքում պատանի ասմունքողները կարդացին Թումանյանի հայտնի ու սիրված ստեղծագործություններից, հնչեցին բանաստեղծական դողերի հիման վրա գրված երգեր, գրողի անունը գրող համալսարանի ուսանողները քարիակներ արտասանեցին ու պարեցին։ Զորյանի հարկի տակ պոետիկ մթնոլորտ էր թումանյանական հերոսների նորովի մարմնավորմամբ Անուշից մինչև Բարեկենդան, և էլ ինչ օբելյանական ցերեկույթ, որ համեմված չլիներ լոռացու հյուրասիրությամբ։ Ճիշտ ես ասում, հասս բեր, ես էլ կանցնի հանձերազում, թասը դբեր, մեկն ապրում է, մյուսը սպասում, թասը դբեր։ Սորար ճան, ծողտուր գնա, կնգատեն, յոլա գնա։ Ես այն բարի կենթան եկավ, մի լավ շրոշ բրեցի, իր ապրանք իրան սերցրի տարավ, ասում էր թե մեր տունը չի գտնում։ Կոլ եմ այն շրոշ, լավ եմ արել, չէ։ Կոկլիկ չէ, բունդու մերա, բունդու… Այկնիկ, ինչ պարեք ենց, ինչ բան եք։ Ավանդույթի համաձայն Թումանյանի ծննդյան օրը լոռու մարզի ղեկավարը գրքեր է նվիրում։ Այս տարի ևս չխախտելով ավանդույթը, Արթուր Նալբանդյանը բանաստեղծությունների ժողովածու ներնվիրեց միջոցառման մասնակիցներին։ Նա, ով կյանքում գոնե մեկ անգամ գիրք է ընթերցել, այդ սիրելի գործից դժվար է կտրվում, նշեց մարզի ղեկավարը, և անգամ թվայնացող էլեկտրոնային գրականությունը չի կարող փոխարինել ափերի մեջ գիրքը շոշափելուն։ Այս տոնը մեզ համար արդեն ավանդական է դարձել, և մենք ամեն ինչ անելու ենք, որ Ստեփան Զորյանի տուն թանգարանում մենք կարողանանք տոնը ավելի տոն դարձնել և փոքրիկ գիրք փորձենք նվիրել մեր այն ընթերցասեր բարեկամներին, չնայած նրան, որ գիրք ընթերցողների քանակը օրը պակասում է, բայց մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի այս փոքրիկ
ընտրանի գրքերով գոնե կարողանանք ընթերցասերին գրքից չկտրել։ Պարոն Սահակյանին հարցնում է, ասում է, գիրք նվիրելու օր աշխարհում էլի կան երկրներ, որ գիրք նվիրելու օր ունենան, ես ասած ես չգիտեմ, դա միայն երեթե մենք էինք ի վիճակի այդ տոնը ունենալու, և այն էլ Հովհաննես Թումանյանի ծննդյան օրվա հետ կապված, որի համար մենք հատկապես լողեցիներս հպարտանում ենք, հպարտենք, որ մենք ունենք նաև նման տոներ։ Մարզի ղեկավարն ու մյուս պաշտոնյաները ևս նվերներ ստացան միջոցառման մասնակիցների կողմից։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մալորակ։ Թողարկման այս հատվածում լրագրողի աշխատանքի պտուղների հետքերով Վանաձորի 6-րդ դպրոցը Գայանե Սարգսյանի նյութի հրապարակումից հետո ներառական կրթություն իրականացնելու համար անհրաժեշտ սարքավորումներ է ստացել։ Վաչե Մատինյանն է պատմում։ Համակարգիչ, ձայնագրիչ, բրայլյան համակարգի տպագրող սարք և այլ անհրաժեշտ պարագաներ։ Տեսողական խնդիրներ ունեցող ալիքը ծննդյան օրը Կրթության ազգային ինստիտուտի կողմից ստացավ համապատասխան սարքավորումներ իր ուսումը բարձր մակարդակով շարունակելու համար։ Խնդրի մասին նոյեմբերի 19-ին բարձրաձայնել էր լրագրող Գայանե Սարգսյանը։ Կարդացել եմ Գայանեի ուրեմն պատմությունը ալիքի մասին և տպավորվել էր այդ պատմությունը, ու երբ որ մենք եկանք վերապատրաստումների Վանաձոր և թիվ 6 դպրոցում նույնպես վերապատրաստում ունեցանք, ես իմացա, որ հենց այս դպրոցում է այդ երեխան։ Երբ որ բացատրում է, կդնենք իր սեղանին, կմիացնենք, կձայնագրվի դասը, դու այդ բացատրությունը կունենաս, երբ որ տանը կմոռանաս, ասենք կարա քո դասընկերները ինչ որ գրքով գրում են, չէ՞, ինքը ինչ է բացատրում։ Դու կունենաս ձայնագրած դասը, տանը կուզենես, կմիացնես, նորից կլսես։ 2017 թվականի սեպտեմբերից Լոռու մարզում սկսվելու է համընդհանուր ներառական կրթության ծրագրի իրականացումը, դրա համար մարզի 162 դպրոցի ուսուցչական կազմը արդեն վերապատրաստվել է։ Վանաձորի 6-րդ դպրոցում ներկայումս ներառական ուսում է ստանում 36 աշակերտ։ Ալիքը սիրում է սովորել և ամեն ինչ անում է դրա համար։ Կրթության ազգային ինստիտուտի փոխտնօրեն Անահիտ Բաշյանը բարերարների միջոցով ալիքին հանձնեց բոլոր անհրաժեշտ պարագաները։ Համակարգչի հիմտությունները ալիքին կծանոթացնի Արմինեն, ով նույնպես տեսողական խնդիրներ ունի, սակայն իր աշխատասիրությամբ ավարտել է 3 համալսան, որոնցից 2-ը արտասահմանում։ Նա ալիքի հետ կաշխատի մինչև շաբաթվա ավարտը։ Սա պարզապես սկիզբն է, ճանապարհն է, օրինակն է, մոդել է, որ մի երեխայի մենք փորձում ենք տալ այն ամեն ինչի, ինչ որ ինքը կարիք ունի, ինչի կարիք ինքը ունի, որպես ինքը կարողանա սովորել դպրոցում, ընդգրկվել դպրոցում, ներառվել դպրոցում, չգիտեմ, վաղը մյուս օր վազվզել դպրոցում իր ձեռնափայտով, սովորել համակարգչով, բրայլյանով և բոլոր հասանելի միջոցներով։ Համընդհանուր ներառական կրթության ճանապարհին սա մեծ քայլ է, նշում է Անահիտ Բախշյանը։ Վերջինիս խոսքով նման համակարգի անցումը մեծ խնդիրների հաղթահարում է պահանջում, դրանցից առաջնայինը դպրոցների հարմարավետությունն ու տեխնիկապես վերազինվածությունն է։ Պիտի կրթությունը հարմարվի, պայմանները պիտի հարմարեցվի երեխային, պիտի երեխան ինքը կոմֆորտը զգա, դա այդ հարմարությունը պիտի զգա, պիտի հարմարեցվի չափորոշիչը, ծրագիրը, դասագիրքը, տնայինը, ամեն ինչ պիտի հարմարեցվի երեխայի առանձնահատուկ կարիքին։ Կա ևս մեկ խնդիր՝ տեսողական խնդիրներ ունեցող երեխաների ուսման ընթացքը լիարժեք ապահովելու համար համացանցում չկան տարական դասարանների դասագրքերը էլեկտրոնային տարբերակով։ 8-րդ դասարանի կար ինչ-որ նկատել ենք, գտել ենք, կամ 3-րդ դասարանի այո չկար, 5-րդից քիչ կար։ Իմ կարծիքով այդ բոլոր դասագրքերը պիտի լինեն իսկապես էլեկտրոնային, ինտերնետային կայքերում, որպեսզի երեխան, ծնողը, ուսուցիչը կարողանա դա ներբեռնել, դնել երեխայի համակարգչի մեջ և երեխան կարողանա սովորել։ Ամենաառաջինը ձեռքբերումը դա տետրերն են, ինչը կնպաստի ավելի արագ կարողանա մտապահել երեխան և ավելի կհեշտացնի ընթերցանության գործընթացը և իհարկե գրամեքենան, ինչը թույլ կտա ավելի արագ գրել։ Կրթության ազգային ինստիտուտի փոխտնօրենի խոսքով այս համակարգի խնդիրները շատ են, բայց լուծելի, դրա համար պետք է օգտագործել բոլոր հնարավորությունները, որպեսզի ապահովեն համապատասխան պայմանները ներառական կրթություն ստացող երեխաների համար։ Վաչե Մատինյան, Արեն Ավագյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում լորեցի հրաշամանուկի պատմությունը։
Այն, որ մեր օրերում էլ Սասունցի Դավիթուն են կասկածից վեր է, նա Վանաձորցի Իննամյասարի Բեկ Մոսինյանն է, ում ավելի շատ ճանաչում ու գիտեմ որպես հրաշամանուկ։ Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնում կազմակերպած մեծ արման ցերեկույթը նվիրված էր Հայաստանի Հանրապետության անկախության 25-ամյա պատմության մեջ միակ մանկահասակ համաշխարհային ռեկորդակիր հրաշամանուկ Սարի Բեկ Մոսինյանին։ Լորեցի փոքրիկ դյուցազնի բացառիկ կարողությունների արժևորման միջոցառումը իր իսկ ծննդյան օրն էր, փետրվարի 16-ին։ Միջոցառման հովանավորը ազգային ժողովի պատգամավոր Արկադի Համբարձումյանն էր։ Այս միջոցառումը տեղի չեր ունենա, եթե չլիներ լորվա այն սիրված պատգամավորը, ով հայտնի է իր բարեգործություններով։ Այո, ես նույնպես կգրահեցի, թե ով է նա։ Եվ այսպիսով Արկադի Համբարձումյանն է։ Բուրըն ծամարություններ։ Միջոցառման ընթացքում հրաշամանոկին իր օրհնանքի խոսքն ասաց Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու հոգևոր հովիվ Աբราհամ Քահանա Մարտիրոսյանը։ Թող Աստված օրհնության եւ խաղաղության մեջ պահի մանկանը եւ ավելի մեծ տարիքում մեծ սպորտային հաջողություններ, որպիսի ինչպես նշվեց 90-ամյակի առիթով կարողանան հավաքվել նորանոր պատվոգիրերի եւ նորանոր ռեկորդների մասին կարողանան խոսել։ Աստված օրհնի ամենքին։ Փոքրիկ Սարոյի մոտ մարզական հրաշքներն արձանագրվել են 4 տարեկանում։ Նա իր առաջին ռեկորդը սահմանել է 5 տարեկանում, զարմացնելով ոչ միայն քաղաքացիներին, այլև Հայաստանի դյուցազնագրքի կազմակերպիչներին։ 9-ամյա դյուցազնը արդեն հասցրել է դառնալ 7 ռեկորդի հեղինակ տարբեր գործողություններից, որոնցից մի քանիսը նրա տարիքի երեխաների համար պարզապես անհնարին է։ Իսկ թե ինչու հրաշամանուկ, բացահայտում է նրա հայրիկը։ Եղավ այնպիսի մի օր, որ այդ ավտոտեսուչը գայնացրեց, հետո էրվից հարցրեցին, ասեցի, շատ եմ շտապում էլ ես, մի անգամ զիջեք ներեք, ասեցին, ով ես որ, ասեցի ժողովուրդ, դուք սովոր եք, որ միշտ իջնում եմ մեքենայից, ասում են, ես ինչ օլիգարխի տղեն եմ, էլի թողեք, ես էլ եկել եմ, ասում ես ինչ տղու հերն եմ, էլի հրաշամանուկի պապան եմ։ Լորեցի հրաշամանուկը ոչ միայն զարմացնում է, այլև ոգեշնչում շատ ստեղծագործողների։ Վանաձորցի երգի ջերքահան Արտակ Արամյանի հրաշամանուկին նվիրված երգն էլ դրա վառապացույցն է։ Միջոցառման ընթացքում Լորեցի հրաշամանուկը տարբեր կառույցների կողմից արժանացավ մի շարք պատվոգրերի, շնորհակալագրերի ու նվերների։ Նաև փոքրիկ բարերար կոչումը գրող հրաշամանուկը իր երախտիկն ու խոնարհումը հայտնեց միջոցառմանը հրավիրված քառորյա պատերազմի հերոս Քյարամ Սլոյանի ծնողներին, այդպիսի հերոս զավակ դաստիարակելու համար։ Ողջ միջոցառումն ընթացավ երաշտական գեղեցիկ կատարումներով։ Միջոցառման ավարտին ազգային ժողովի պատգամավոր Արկադի Համբարձումյանի օգնական Ալեք Սարգսյանը ողջունեց մեծ արման ցերեկույթի մասնակիցներին եւ պատգամավորի անունից շնորհավորեց հրաշամանուկին ծննդյան օրվա կապակցությամբ։ Ցանկանում եմ մեր երիտասարդներին, ովքեր զբաղվում են մեր հրաշամանուկով, որոնք վաղը մեր սահմաններում մեր երկրի պահպանությունն են իրականացնելու, թող առողջություն լինի մեր հարգարժան ծնողներն են, թող իրենց երեխաներին շատ ժամանակ տրամադրել, որպեսզի կարողանանք դաստիարակել առողջ զերուտ։ Իսկ ինչ մնում է պարոն Համբարձումյանին, պարոն Համբարձումյանը 2002 թվականից թիվ 29 տրատարածքից ընտրված պատգամավոր է, դահլիճում գտնողներից շատերին եմ ճանաչում, միշտ սատար է կանգնել այս կամ այն խնդրով բոլորին։ Մեր հարգարժան պատգամավորը ընտրվել է ոչ միայն Սպիտակի կողմից, այլև Վանաձորի մեծ մասի կողմից։ Ինչպես արդեն նշվեց, մեր շատ սիրելի պատգամավորին ես ուզում եմ ևս մեկ անգամ շնորհակալություն հայտնել, որ նա միշտ մեր կողքին է՝ սպորտ, մշակույթ և ժողովուրդ։ Հրաշամանուկ Սարի Բեկ Մոսինյանին նվիրված արժևորման ցերեկույթն ավարտվեց թատրոնի ճեմասրահում կազմակերպված գեղեցիկ հյուրասիրությամբ։ Անուշիկ Հովսեփյան, Հարություն Ղալեչյան, Սլավ Մեդիա հեռուստաընկերություն։ Սպասվող եղանակի մասին տեղեկությունները Վարդան Ներանցյան Անտոնյանի մեկնաբանությամբ, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս, մինչ նոր հանդիպում։ Բարև ձեզ, եղանակի տեսությանը, Ջակիցն է, Էվա Դենտ ստոմատոլոգիական կլինիկան։
Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում փետրվարի 23-ի գիշերը եւ առավոտյան ժամերին շրջանների մեծ մասում սպասվում է թույլ ձյուն, 24-ից 27-ը սպասվում է առանձնատեղումների եղանակ։ Քամին հյուսիսարևելյան շրջաններում մինչեւ 8 մետր վարկյան արագությամբ կլինի օդի ջերմաստիճանը 23-ի գիշերը կբարձրանա 8-ից 10 աստիճանով, 24-ից 26-ը եւս 4-ից 6 աստիճանով։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 5 աստիճան ցուրտ, ցերեկը մինչեւ 3 աստիճան տաքություն, այստեղ սպասվում են տեղումներ ձյան տեսքով։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 2 աստիճան ցուրտ։ Այստեղ սնդիկիսյուն նարավոտյան ժամերին կգրանցի 10 աստիճան տաքություն։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 8 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 3 աստիճան տաքություն։ Օդի ջերմաստիճանն այստեղ գիշերը կբարձրանա 1-ից 2 աստիճանով։ Ստեփանավանում գիշերը կանխատեսվում է 5 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 3 աստիճան տաքություն։ Հիմնականում առանձնատեղումների եղանակ է սպասվում։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 5 աստիճան ցուրտ, սնդիկիսյուն նարավոտյան ժամերին կգրանցի 7 աստիճան տաքություն։ Վանաձորում հնարավոր են տեղումներ ձյան տեսքով։ Երևանում փետրվարի 23-ի գիշերը եւ առավոտյան ժամերին սպասվում է թույլ ձյուն, 24-ից 27-ը սպասվում է առանձնատեղումների եղանակ։ Գիշերն այստեղ կանխատեսվում է 11 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 0 աստիճան։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կան փակ եւ դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Փակ H38 ավտոճանապարհի Բերդ Ճամբարակ հատվածը, դժվարանցանելի է M11 ավտոճանապարհի Սոտ Քարվաճար հատվածի 27-ից 33-րդ կիլոմետրը։ Տիգրանաշենի ոլորաններում եւ M2 ավտոճանապարհի Գորիս Կապանցիսյան հատվածում տեղտեղ առկա է մերկասարույց։ Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Ծմինդալ ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի ավտոմեքենաների համար անվաստահությունների կիրառման դեպքում։ Եղանակի մասին այսօր այսքանը, ժպտացեք հաճախ, ցտեսություն։